Медалисты. Ինչ արքո պարան բարչապետ, նորեն խորին շնորհակալություն ձեզ, որ ժամանակ դեթակ ձեզ շատ սպաղ, որ մեզ մոտ այցելելու, ուզեի ձեզ, եվ շատ ուրախ եմ, որ ուզեցի մեր ուսանողների հետ ունենաք զրույց, մենք հայտարարեցինք երկու օր առաջ, որ այսպես մի հավաքույթ կլինի, եւ քանի որ դա լիճը սահմանափակ էր, ուզեցինք, որ ուսանողները արձանագրվեն, որպեսզի ներկա լինեն. Մեկ ժամվա մեջ լրիվ դահլիճը լցվեց. Ուրեմն մտածեց հետ այս թե ինչ ցանկություն կա ձեզ լսել. Ուրեմն կուզեի խնդրել, համեցեք, եւ մեր դահլիճը լցված է մեր ուսանողներով եւ մի քանի դասախոսներով, եւ ինչպես որ կցանկանաք, խնդրեք, համեցեք. Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի ուսանողներ, նախ եւ առաջ ուզում եմ ասեմ, որ չափազանց տպավորված եմ եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել հրավերքի համար. Բավականին լավ ժամանակ անցկացրեցինք եւ շատ շարգրգրված և կարծում հեռանկարային խոսակցություն ունեինք համասանի ղեկավարության հետ կրթական համակարգի վաղվա ուղղվա վերաբերյալ, և այն ընդհատեցինք, որպեսզի ձեզ շատ չսպասացնենք, այդ իսկ պատճառով ներողանություն եմ ձեր ակնկալում, եթե ուշացել ենք. Երկու խոսք ուղղակի կասեմ, թե ոնց եմ ես պատկերացնում մեր վաղվա ուղղը, մեր երկրի և մեր բոլորիս առաջի հերթին ձեր դերը այդ երկրի կառուցման մեջ. Շատ չեմ ձանձրացնի ձեզ և սիրով կպատասխանեմ հարցերին, եթե լինեն այդպիսին. Մեկ առիթով ինձ հարց են տվել, կարծեմ հենց EGB-ի հարթակում, թե ինչպես եք դուք տեսնում վաղվա Հայաստանը. Այդ պահին իսկապես խոստովանում եմ, դա նախապատրաստված պատասխան չէ, և ես նման հարցի ակնկալում չունեի, ես ձևակերպել եմ հետևյալ կերպ, անկախ, անվտանգ, արդար և ինտելեկտուալ Հայաստան. Եվ այդ պատասխանի մեջ իրականում իմ աշխարհայացքն է, ոչ թե այդա ճիշտ կհնչի և լսողը ճիշտ կընկալի կամ ավելի դրականից կվերաբերվի, ես ավելի քան համոզված եմ, որ ինտելեկտուալ բաղադրիչը մեր երկրի անհրաժեշտ բաղադրիչն է, ուղղակի անհրաժեշտ. Եթե մենք չկարողանանք կիրթ, գրագետ, քաղաքացի ունենանք, մենք լավ երկիր չենք ունենա։ Մենք դա կարող ենք անել, թե չէ, միանշանակ կարող ենք անել։ Ես ավելի քան համոզված եմ։ Այդ իսկ պատճառով կրթական համակարգին մեր կառավարությունը դարձնելու է մաքսիմալ ուշադրություն, և նախակրթական, և դպրոցը, և բարձրագույն կրթությունը, և հետևաբար մենք շատ մեծ հույսեր ենք կապում ձեր հետ։ Ճիշտ ասած, ինչպես կլիներ, եթե չմտնեինք, գուցե դեպքում ակում լիներ, չորրորդը, եթե մա ակումբի անդամ լինելով, մեզ որևիցե մեկը խանգարում է այլ երկրի հետ համագործակցել, մենք ունենք տնտեսական ներուժ Եվրոպայի հետ կամ մեկ այլ երկրի հետ աշխատելու, որը պակասում է, քանի որ մենք ԵԹՄ-ի անդամ ենք։ Այդ իսկ պատճառով դուք ժամանակակից մարդիկ եք, ոնց էի պատասխանել, ինչ կցանկանայի ձեզ, լինեք անկախ, ակտիվ, չէ, եղեք անկախ, դատեք, պրագմատիրոն, պրագմատիկորեն, մեզ դա պետք է, թե չէ։ Մենք դառնում ենք մի մեծ ակումբի անդամ, որտեղ եթե մենք շնորհքով ենք, խելք ունենք, կարող ենք աշխատել, կարող ենք գոլ խփել, եթե գոլ չենք խփում, մենք մեզ չենք մեղադրում, այդ կլուբին ենք մեղադրում, ուրիշ տեղ գոլ խփելու հնարավորություն ունենք, չենք խփում։ Շնորհակալություն։ Հարմար վարչապետ, անգամ ևս շնորհակալություն ձեր ներկալնելու, մեր ռավերը ընդունելու։ Ուրեմն ուզեի հիշեցնել այս
Անցած տարի մեր 25-ամյակն է համալսարանի, համալսարանի առաջին օրն համընկավ այն օրը, երբ Հայաստանը հայտարարեց անկախություն, եւ այս 25-րդ ամյակի առիթով մենք կուզեինք ճանաչել եւ հարգել այն երեք հաստատությունները, որոնք հիմնեցին Հայաստանի ամերիկյան համալսարանը, դրանք են հայ բարեգործական միությունը, Կալիֆորնիայի համալսարանը եւ իհարկե Հայաստանի կառավարությունը։ Եվ այդ առիթով ստեղծել ենք այս հուշանվերը, որի վրա գրված է «To the Government of the Republic of Armenia in recognition of its role in founding the American University of Armenia». Սա մենք մեծ հանդեսով օրը նշեցինք Լոս Անջելեսում, նոյեմբեր 19-ին, եւ այդ թվականն է այստեղ, կուզեմ այս առիթով ձեզ շնորհակալություն։ Իրականում չափազանց շնորհակալ եմ, շատ տպավորված եմ, շատ լավ տրամադրությամբ եմ գնում այստեղից, երկու ժամ ինձ շեղեցիք իմ ամենօրյա ոչ այնքան կրեատիվ աշխատանքից, չնայած դա այդքան էլ այդպես չի, ինչ եմ ուզում ձեզ ցանկանամ, այ միշտ եղեք այսպիսի սիրուն, գեղեցիկ, ժպտերես, կյանք սիրող և լավատես, համուզված եղեք, որ մեր երկրից լավ երկիր մեզ համար չկա, եւ եթե մեր երկիր ունի թերություններ, այդ թերությունները մենք պետք է ունենք, բայց քանի որ դուք խելոք մարդ եք, ռացիոնալ մարդ եք, բոլորի վիճակ